կարող է քահանան խոստովանությունը մեկ ուրիշին հայտնել։ Միանշանակ ոչ։ Կանոնական տեսանկյունից, եթե քահանան խոստովանությունը մեկ ուրիշին հայտնի, ապա կզրկվի քահանայական կարգից։ Այս մասին հստակ արձանագրված է Սուրբ Գրիգոր Լուսավորչի կանոնախմբի 22-րդ եւ 554 թվականի Դվինի երկրորդ ժողովի 19-րդ կանոններում։ Խոստովանության գաղտնիությունը եւ ոչ հրապարակելի լինելը արձանագրված է նաեւ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով։ Այն հստակ սահմանում է, որ որպես վկա չի կարող հարցաքննվել ձեռնադրված հոգեւորական խոստովանահայրը խոստովանանքից իրեն հայտնի դարձած հանգամանքների մասին։ Մեր եռամեծ վարդապետ Սուրբ Գրիգոր Տաթևացին անգամ ասում է, որ քահանան չի կարող խոստովանությունը հայտնել այն դեպքում, երբ իրեն մասնատեն, բերելով հետաքրքիր մեկ օրինակ։ Քահանայի սիրտը կողպված սնդուկի նման է, որը պետք է այնպես պահել, որ եթե սնդուկը կոտրվի, ապա կողպեքը չբացվի։